Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Պարոն Փաշինյան, արդեն մոտ 3 շաբաթ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի նախագահը արհամարում է Հագայի դատարանի Լաչինի միջանց գվացելու որոշումը չկատարելով այն, ինչ գործուն քայլեր է նախապատրաստել Հայաստանը քաղաքական եւ իրավական դաշտերում, որպեսզի նպաստի այդ որոշման կայացմանը, եւ նաեւ դուք ձեր խոսքում նշեցիք, որ ՀԱՊԿ-ը Հայաստանից դուրս է գալի, դա ձեր գնահատականներ, եւ դա անհանգստացնող համարեցիք, ինչպես նաեւ հաշվի առնենք, որ ՆԱՏՕ-ի նախին գլխավոր քարտուղարն է գտնվում Հայաստանում, մի քիչ կմանրամասնեք, ինչ առաքելությամբ է գտնվում, եւ կան երկրներ մեր տեսադաշտում, որ կարող են խորը ռազմաքաղաքական համագործակցություն իրականացնել։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ընդհանրապես Արդարադատության միջազգային դատարանը գիտեք, որ մի դատարան է, որի որոշումների կայացման մեխանիզմներ գոյություն են Միացյալ Ազգերի կազմակերպության շրջանակներում, նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներում, և մենք շարունակելու ենք աշխատանքը այդ մեխանիզմները աշխատացնելու ուղղությամբ։ Այսինքն մենք այդտեղ էլ պետք է հասկանանք, որ դրանք արագ գործընթացներ չեն, մենք պետք է հետևողականորեն մեր դիրքորոշումները և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության և իրավունքների հարցը հետևողականորեն միջազգային հարթակներում հետապնդենք։ Ինչ վերաբերվում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցին, նա Հայաստանում չէ որպես ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար, նա Հայաստանում է որպես Rasmussen Global հիմնադրամի հիմնադիր և նախագահ, և մենք գիտեք, մենք ամենատարբեր միջազգային կազմակերպությունների հետ քննարկումներ ենք ունենում Հայաստանում, Հայաստանից դուրս, և մենք փորձում ենք մեր տեսակետները ավելի ընդարձակ և ավելի մանրամասն ներկայացնել միջազգային հանրության այն ներկայացուցիչներին, ովքեր այդ տեսակետների նկատմամբ հետաքրքրություն ցուցաբերում են։ ՀԱՊԿ-ից դուրս գալուց հետո մեր տեսադաշտում կան երկրներ, որոնց հետ ռազմաքաղաքական համագործակցություն ենք մենք պլանավորում։ Ինչ ՀԱՊԿ-ից դուրս գալուց։ Դուք նշեցիք, որ մենք ոտանք կա ՀԱՊԿ-ից դուրս գալու։ Ինչ ձեր խոսքում ասեցիք, որ իմ գնահատմամբ ՀԱՊԿ-ն է Հայաստանից դուրս գալիս, և դա անհանգստացնող է։ Դե դեպքում պետք չի ասեք ՀԱՊԿ-ից դուրս գալուց հետո, պետք ասեք ՀԱՊԿ-ի դուրս գալուց հետո։ Այո, ՀԱՊԿ-ի դուրս գալուց հետո մենք հիմա օրինակ մեր տեսադաշտում ունենք երկրներ, որոնց հետ պլանավորում ենք ռազմաքաղաքական խորը համագործակցություն։ Մեր տեսադաշտում ոչ թե երկրներն են, այլ մեր անվտանգության կարիքներն են, և մենք մեր անվտանգության կարիքները պետք է փորձենք ապահովել բոլոր հնարավոր, այդ թվում դիվանագիտական միջոցներով և եղանակներով։ Եվ ևս մեկ հարց, քանի որ դուք խոսեցիք նաև միջազգային փաստահավաք առաքելության տեղակայումից, և նշեցիք, որ ունեք ընդհանուր պատկերացում, ինչպես պետք է դա իրագործվի, խնդրում եմ, կկիսվեք մեզ հետ, օրինակ, ինչպես պետք է իրականացնել այդ գործարկումը, Ադրբեջանի համաձայնությունն է պետք, որպեսզի Լաչինում տեղակայվեն, թե պարտադիր չէ Ադրբեջանի համաձայնությունը, ՄԱԿ-ում պետք է քննարկվի դա։ Տեսեք, ինչով է կարևոր Արդարադատության միջազգային դատարանի որոշումը, և ինչով է կարևոր այն փաստը, ինչ կար արդարադատության միջազգային դատարանի որոշման մեջ, որ կարող են տեղի ունենալ իրագործվել անշրջելի հետևանքներ։ Սա ըստ էության հիմնավորումն է մեր ասացի, թե Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ է։ Եթե անկեղծ ասենք, Ադրբեջանը նույնպես կարծես թե բոլոր քայլերը ձեռնարկում է, որպեսզի միջազգայինորեն տեսանելի դառնա և հիմնավորվի, որ իրոք Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ է։ Մենք պետք է հիմնավորենք Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի փաստը, ավելի հիմնավորենք, մենք պետք է հիմնավորենք Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների վտանգի փաստը, մենք պետք է հիմնավորենք Լեռնային Ղարաբաղում ցեղասպանության վտանգի փաստը, ինչը հնարավորություն կստեղծի միջազգային
Pastava Karakelutyun ugharkel Lernayin Karabakh arants Azerbaijani hamazaynutyan. Mi moratsek hetevel mes Facebook-um, inchpes naev bajanortagrvel mer YouTube-ianalikin.